Շնորհակալ եմ. Թեև մեր падգամավորների մի մասը հիմա գտնվում է Սյունիքի մարզում, բայց առաջարկություն ունենք ազգային ժողովի ղեկավարությանը հնարավորություն ընձեռել, հրավիրել նաև զինված ուժերի ղեկավար կազմի կամ իրավասու անձանց падգամավորների հետ քննարկում իրականացնելու օրվա ընթացքում, հասկանալու իրավիճակը եւ նաեւ ինչու՞ չէ parlamenti anelikneri masov. Եթե հնարավոր համարում եք Ճշգրտող հարց, պարոն Մինասյան, նկատի ունեք փակ թե բաց, եթե բաց այսօր կարողացան Չէ, ես կարծում եմ ձևաչափը կարևոր չի, թեկուզ փակ, բայց ըստ էության հասկանալու իրավիճակը եւ Չէ, ինչու եմ ասում փակ թե բաց, որովհետեւ եթե բաց այսօր կառավարության հետ հասկանալու պատասխան ամբողջ ղեկավարությունը այստեղ է լինելու։ Եթե փակ Ես պատրաստ եմ խոսել համապատասխան գերատեսչությունների հետ եւ Այո, առաջարկությունը Լավ, աշխատանքային կարգով ես եւ դու քննարկենք։ Շատ բարի